Դժվարությամբ եմ տեղաշարժվում։ Եթե կարողանայի գնալ հարցազրույցի, իլուր Հայաստան ու Արցախ աշխարհի կհայտարարեի, որ ամուր կանգնեք իշխանության կողքին, քանի որ հյուսիսից փչող քամին փորձում է մեր ընկերների, երեխաների կյանքերի գնով ձեռք բերած անկախ պետականությունը վտանգել ու նրան օգնում են տարիներ շարունակ մեր միսն ու արյունը կերած ու խմած բորենիների ոհմակը։ Կհայտարարեի, որ սրանք մեր ժամանակների Պետրոս գետադարձներն են, որոնք փորձում են մեր պետության դարպասների բանալիները տալ օտարներին իշխանության գալու նպատակով։ Կասեի, ժողովուրդ ջան, սրանք խաղում են քո բաց վերքերի հետ, շահարկելով Արցախի հարցը, մեր զոհված տղաների հիշատակը, բայց գիտեմ, որ չես խաբվելու ու հերթական անգամ մերժելու ես այս հանցագործներին։ Կասեի, որ մեզ օդ ու ջրի պես անհրաժեշտ է խաղաղություն ոտքի կանգնելու համար։ Բոլորիդ առողջություն կմաղթեի ու ամուր կամք։ Լյովա Եղիազարյան։ Ռազմագետ Կարեն Հովանեսյանը գրում է. Գնալ խաղաղության պայմանագրի հետևից ճիշտ է, բայց հավատալ դրան և միայն այդ հույսով ապրել կործանարար է։ Խաղաղության պայմանագիր գոնե առաջիկա մի քանի տարում չի լինելու մի պարզ պատճառով, քանի որ Ադրբեջանը և Թուրքիան առանց միջանցքի թուլացած Հայաստանից ձեռք չեն քաշի։ Հենց մենք էլ մեր ռազմական բալանսը կարգավորեցինք, հենց մենք գոնե մեկ անգամ կարողացանք ռազմական գործողությունների մեկ դրվագով գերակայություն ունենալ, իրատեսականը լինելու խաղաղության պայմանագիրը։ Իսկ հիմա չի լինի դա, քանի դեռ դիվանագիտական ճանապարհով է որոշված, որ պետք է լինի, չի լինի։ Այլ հարց է, որ ռազմական բալանսը չկարգավորվի, մեզ էլ անընդհատ նեղը գցեն ու պոկեն, ծվեն անեն, իսկ վերջում էլ ասենք, բա ինչ անենք, հո Երևանը չէինք տալու, այդպես անենք, որ մայրաքաղաք ունենանք գոնե։ Կարեն Հովանեսյան։ Մերիտոմոյանը գրում է. Արձանագրեմ իմ հետազոտությունները։ Տելեգրամյան ալիքներում ընդդիմությունը համատարած կարծիք էր ձևավորել, որ Ռուսաստանի հայերը քոչին են սատարում։ Իրենց չաթերում ունենալով մեծ քանակի հետևորդներ բացում էին գալասավոյ և շփվում իրենց հետևորդների հետ, այսպես ասած գլուխ լվանում, երբեմն հրավիրում էին ընդդիմության առաջնորդներին, ներկայացուցիչներին, ընդհուպ Գեղամ Մանուկյան, անգամ Իշխան Սաղաթելյան, ու ասեմ, որ նման հյուրերի դեպքում հավաքվում էր մաքսիմում 100-200 մարդ, որպեսզի լսի ու հարցեր տա ուղիղ հյուրին։ Սա շատ մեծ գործիք էր, որ օգտագործում էր ընդդիմության համակիրները։ Ինչ տեղի ունեցավ։ Հերթով մեր ընկերներով տեղափոխվեցինք Telegram հարթակ, սկսեցինք տարածել նորությունները, սկսեցինք մեկնաբանություններում մարդկանց հետ բանավեճերը։ Կոնկրետ ես մասնակցում էի տարբեր հարթակներում գալասավոյի կոչված եթերներին, բանավիճում և շփվում։ Ասեմ, որ շատ բարդ էր, շատ մեծ էներգիա խլող երևույթ էր, երբեմն ավելի շուտ, շատ հաճախ մինչև առավոտ մարդկանց հետ բանավեճերը ինձ կարծես օր-օրի ծերացնում էր, բայց ասեմ, որ ապարդյուն չէր բոլոր այդ ջանքերը։ Երեկ Գեղամ Մանուկյանը եկել էր հյուր իր համակիրներին, ասեմ, որ հիմարություն էր դուրս տալիս, իր համակիրները շատ դժգոհ էին իրենցից և ուղիղ մեղադրանքներ անգամ հնչեցին, բայց ամենակարևորը, եթերում ընդամենը 56-60 մարդ կար, որից 12-ը մերոնք էին, և շատ էին ուզում հարցեր տային, շախ ու մատ անելու համար, բայց ուշ էինք միացել և մեզ հերթ չհասավ։ Ասածս այն է, որ նման կարկառուն դեմք է եկել ու ընդամենը չաթում 56 մարդ կար։ Սրանք իրոք մաշվել են ամեն հարթակում ու ամենակարևորը հիմար պատասխանները Գեղամիկի, թե ինչու ձեր մանդատները չեք դնում։ Պատասխանեց, որ իրենք դնեն, ուրիշները կվերցնեն։ Սա խոսում է նրա մասին, որ իրենց մեջ մեկը մյուսի նկատմամբ չկա վստահություն և համախմբված գործ։ Երկրորդը պատասխանեց, որ վայր չեն դնում, որովհետև երբ ինչ-որ մեկին բռնում են, իրենք կարող են անմիջապես մտնել և տեսնել մեղադրյալին։ Դե պատկերացրեք սնաս թշվար վիճակը, ժողովուրդ ջան։ Հիշեք, Ռուսաստանի հայերը չեն սատարում քոչին, եթե դա այդպես լիներ, նա հիմա վարչապետ կլիներ։ Հարգենք միմյանց, սիրում եմ բոլորիդ, Մերի Տոմոյան։ Ադրբեջանը կրկին մի զորավարժությունը չավարտած մյուսն է սկսել։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Ադրբեջանը բոլոր զորավարժություններ անցկացրել է Հայաստանի և Իրանի հետ սահմանի մերձակայքում, իսկ գերակշիռ մասը հենց Հայաստանի հետ սահմանի մերձակայքում։ Արդեն 3 տարի է, ինչ Ադրբեջանը չի անցկացնում ռազմածովային ուժերի զորավարժություն,
Փոխարենը ակտիվ ցամաքային օթային ուժերի զորավարժությունների անցկացնում գրեթե առանց ընդմիջումների։ Եթե թվային արտահայտությամբ խոսենք, ապա 2020 թվականի նոյեմբերի 9-ից անցկացրել է ավելի քան 180 զորավարժություն, շուրջ 240 զորավարժանքներ։ Սրանց գերակշռմասը Թուրքիայի հետ համատեղ։ Որպես կանոն, խաղարկվող սցենարը եղել են հակառակորդի տարածքում ռազմական գործողությունների տեղափոխում, ծավալում, կարևորագույն օբյեկտների, ճանապարհների, կամուրջների նկատմամբ վերահսկողության սահմանում, հակահաբեկչական գործողությունների իրականացում։ Ադրբեջանը շարունակում է ռազմականացնել սեփական հասարակությանը, կանոնավոր բանակի զորավարժությունների ներգրավելով նաև քաղաքացիական հատվածին։ Ռազմագետ Կարեն Հովանիսյան։ Երկիր մոլորակի ամենահզոր ուժը երկրի ձգողական ուժն է։ Եվ եթե մեր գոյատևումը մեծապես կախված է այդ հզոր բնական ձգողական ուժից, ապա երկրի վրա մարդու կողմից ստեղծվել է արեստացին մեկ ուրիշ հզոր ուժ, որն ունի բոլոր նախադրյալները գերազանցելու երկրի ձգողական ուժին։ Դա փողն է, փողի նկատմամբ ունեցած մոլուցքը, փողով կուրանալու հատկությունը։ Փողը իմաստություն է, ուժ է, դիպլոմ է, հանդրաճանաչություն է ու շատ-շատ այլ բաներ, որը սակայն ի տարբերություն երկրի ձգողական ուժի սպառնում է դառնալ մարդկության կործանման ամենատարերային ուժը։ Մարդուն վստահում են պետական բարձր պաշտոն, մանկապարտեզի վարիչ, դպրոցի տնօրեն, մարզպետ, նախարար ու փոխնախարար և այսպես շարունակ, հուսալով, որ նա կարդարացնի հույսերը ու կբարելավի տվյալ ոլորտի զարգացումը։ Բայց նա նշանակման իսկ պահից արդեն հաշվարկում է, թե ոնց, որտեղից, որքան պետք է շորթի, քցի, խափի, դիմի կեղծիքի, որդալանի, գրփի, հարստանա։ Փող սիրում են բոլորը, փող սիրում են բոլոր երկրներում, բոլոր ազգությունները, բայց փողի նկատմամբ այն մոլուցքը, այն կատաղի պայքարը, որը մեզ մոտ է Հայաստանում հայերի կողմից, քիչ է մնում ընդունի ինստիտուցիոնալ բնույթ։ Փողը թքած ունի բոլոր սրբությունների վրա։ Փողով ընտրվում են կաթողիկոս, ստանում բարձր հոգևոր աստիճաններ, կանգնում մի հոգևոր նկարի առաջ, նայում վերև ու սկսում աղոթքը, համոզելով հոտին, որ իրեն կապի մեջ են տիրոջ հետ։ Ու կան հավատացողներ, կան ոչխարներ, և ոչ ոք չի ուզում կանգ առնի, ինքներեն հարցնի, այսուր են գնում։ Իսկ գնում ենք դեպի կործանում, գահավիժում։ Բոլոր փողատերերի երեխաները խելացի են, հաճախում են մասնավոր դպրոցներ, անխտիր բոլոր ընդունվում են աշխարհի լավագույն ուսումնական հաստատություններ, հետո դառնում նախարար, բարձր պաշտոնյա, ու սպանում ոչնչացնում տվյալ ճյուղը, ոլորտը, որովհետև ինչպես պարզվում է, նա ոչ թե եղել է խելացի, տաղանդավոր, այլ մտավոր հետամնաց երեխա, տաղանդավոր է եղել է այն փողերը, որն ունեցել է նրա անտաղանդ ծնողը։ Ու փողը դառնում է ուրացում, փողը դավաճան, փողը ստորություն, փողը ամենազոր, փողը սրբադասված, փողը ակադեմիական դեմքով, փողը ուսուցիչ, փողը բժիշկ, փողը ամեն ինչ։ Ու ոչ ոք չի ուզում հասկանալ, որ այդ ամենի վերջը սովն է, հիվանդությունները, տառապանքները, պատերազմները, ու մահը, մահը, մահը։ Սթափվեք մարդիկ, սթափվեք, արդեն ուշացել ենք, Տիգրան Սիմոնյան։